Վայ, շատ դժգոհ եմ, շատ, սենց բան չէր կարելի։ Էս հայ ազգը քնած ա, ինչ ա, չեմ հասկանում։ Ոչ մեկ չի մտածում, որ պիտի հայապահպան քաղաքական գործիչ ընտրի եւ ոչ թե սենց մի խայտառակ ընտրություն կատարվի։ Ամբողջ գիշեր չենք քնել։ Ոնց ենք սպասել, որ արդարությունը կհաղթանակի։ Ոնց ենք սպասել, որ այս մի թիմը կանցնի։ Բայց էլի Նիկոլը խաբեց, Նիկոլը կեղծեց, Նիկոլը վաճառեց, չգիտեմ։ Հաստատ Նիկոլը իր բանով չի անցել, այդքան մի բան։ Ընտրությունները որ գնում էինք, թղթերը տալիս էին, չէ, մեզ բոլորը։ Այդ թղթերը, որը մենք չէինք ուզում, պետք է պատռվեր ընկներ ցած, եւ ոչ թե լցներ այնտեղ, որ հետո դնեին այնտեղ։ Իդեալական ընտրություններ էր, իդեալական։ Հայաստանի բանով դա ոչ թե միջազգային ստանդարտներով դաժե։ Շնորհավոր ենք բոլորին։ Բայց ինձ թվում է ավելի լավ կլիներ ոչ էմոցիոնալ մարդ, էմոցիոնալի խանգարում է ղեկավար լինելու պաշտոնի, պետք է լինել ավելի ռեալ, ավելի լուրջ։ Գիտեք, ճանկիր գիտեի, որ տենց ա լինելու։ Նույն էշը, նույն ճաղացը, նույն ջուրը։ Այդ որ առաջատար ա, շատ գոհ եմ, բայց որ մյուսներին այդքան մարդ ձայն ա տվել, շատ դժգոհ եմ։ Ոչ մի ինքնասեր, ոչ մի արժանապատվություն ունեցող մարդ, նույնիսկ եթե ընտրվում էլ ա, կսպասի, ժամանակ կա, ձև կա, տեղ կա, թող հայտարարի, թող ասի ինքն ա անցել։ Այդքան լկտի մարդ, ես չգիտեմ։ Լավ էլ հաղթել ա վարչապետ։ Դե իրա վրա վստահ է, դրա համար ասել ա։ Ինձ համար մեկ ա, գիտեք։ Ես չեմ մասնակցել։ Շատ ուրախ եմ, շատ գոհ եմ ու ցանկանում եմ, որ մեր ժողովրդի եւ իրենց ծրագրերը իրականացնեն։ Թքեմ Նիկոլի դեմքի։ Վատ, պետականաստեղծ չի։ Սեփական անձերն են առաջ տանում, բայց պետության համար սրտացավ չի։ Ոչինչ չեմ կարող ասել, անարդարություն։ Շատ արդար, շատ լավ ընտրություն եղավ։ Թող դատարանը ասի, ես ինչ պիտի ասեմ։ Կեղծված է։ Լավ կլիներ, որ չանցնեին։ Լավ բան չեմ տեսնում դրա մոտ։ Միասնա ղեկավարությունը։ Ափսոս, ես շատ ափսոսում եմ, ես արտասահմանից հատուկ եկել ընտրությունների համար, հիասթափված պետք է գնամ, անկեղծ եմ ասում։ Եթե Փաշինյանը ընտրվի, մենք պետք է թողնենք գնանք։ Ինչու համար։ Որովհետև մենք թրքացում չենք ուզում։ Երկրորդ փուլի հոտ ա գալի։ Կամ երկրորդ փուլ պետք լինի, կամ պետք է ինքը հեռանա։ Ուրիշ բան չկա։ Ինքը չի կարող արդեն։ Ինքը վարկաբեկված մարդ է, ինքը վախենում է իր կործանվելուց, ուրիշ բան չկա, գոյություն չունի։